Հայաստանի Հանրապետության դրամի փոխարժեքները փետրվարի 25-ի դրությամբ հետևյալն են. ԱՄՆ դոլարի արդյունքի ամենաբարձր փոխարժեքը 403 դրամն է, վաճառքի ամենացածր փոխարժեքը 406.5 դրամ է, եվրոյի արդյունքի ամենաբարձր փոխարժեքը 434 դրամն է, վաճառքի ամենացածր փոխարժեքը 441 դրամ է, ռուբլու արդյունքի ամենաբարձր փոխարժեքը 4.25 դրամն է, իսկ վաճառքի ամենացածր փոխարժեքը 4.35 դրամ է։